Կրիմինալը ամեն առումով է ծաղկում սպանությունները, եթե որևէ ունենք ընկերներ, ովքեր նախկին քննիչներ, ովքեր մոնիտորինգ են անում, թե ինչ ծավալով է կրիմինալը, սպանությունները, սպանության փորձերը աճում, մյուս կողմից այդ մեքենաներից գողությունները, որոնք գրեթե միշտ առանց բացահայտման են մնում եւ այլն, այսինքն այդ բակերում էլ չեն հայտնվում։ Ընդհանրապես կարևոր մի հատ բան ասեմ, հա, քանի դեպք գիտեմ, որ օրինակ նույն մեքենայից գողությունը, տեսագրությունը կա, երևում է դեմքը, տուժողը գնում է ոստիկանություն, չեն ընդունում։ Ու դա քաղաքականություն է։ Մեզ հիմա ասում են՝ հա լավ, կրիմինալ է, դա քաղաքականության հետ ինչ կապ ունի։ Ընդ որում ասեմ, այս դեպքը հենց եղավ, այդ նիկոլական ֆեյքերը լցվեցին դաշտ, ամեն տեղ կոմենտ են գրում, թե բա ինչ կապ։ Մի քաղաքականացրեք, հա, մի քաղաքականացրեք, հա, կարող է սա կրիմինալ է, բայց ով է պատասխանատու, ով է պատասխանատուն, որ այդ միջավայրը այսպես է դարել։